Եթե մարմնից հոգին հանես, ինչ կմնա, Ժաննա ջան, լեզ, չէ՞։ Իհարկե։ Հիմա եթե Հայաստանից հանես Արարատի գաղափարը, Ցեղասպանության միջազգային ճանաչման գաղափարը, Արցախի հայկականության գաղափարը, մեր պատմությունը, տակ ինչ ա մնում։ Այս մարդը ոնց որ հայկականության հետ կռիվ ունի։ Ինք իր հայկականությունը, Հայկ Նահապետից, այդ առհասարակ հայկականության գաղափարը իր այս թվում է թշնամին է։ Ես չգիտեմ, օրինակ, ինքն է ավելի շատ ատում հայկականությունը, ազգային գաղափարախոսություն, թե Իլհամ Ալիևը։ Ոնց կարելի ասել 374 թվականից հետո մեր ընթացք Պապ թագավորի սպանությամբ, մեր պատմական մեր ընթացքը խաթարվեց 23 թվից հետո Արցախի հետո, մինչև 23 թիվը։ Սա ինքը եկել է, հիմա վերադարձնում է Պապ 23 թվին, գիտես ինչը, 23 թվին տեղի ունեցել Արցախի հայաթափում։ Այո։ Էթնիկ զտում, 150 հազար արցախահայեր իրանց սրբություններից, գերեզմաններից, տներից զրկվել են, դարել են գաղթական։